Պարոն Վարդանյան, այս ընթացքում, ինչ պարոն Կարապետյանը բանտում է, եղել է տեսակցությունը հոգևորականի հետ, որ հոգևորականն է նրան տեսակցել և եղել է խնդիր, երբ հոգևորականը փորձել է տեսակցել պարոն Կարապետյանին, սակայն չի ստացվել այդ հանդիպումը նրա պարոն Կարապետյանի և հոգևորականի հետ։ Եվ այժմ Սամվել Կարապետյանը խցում միայնակ է, որովհետև մի քանի ամիս առաջ հայտնի դարձավ, որ Վարդան Հարությունյանի հետ է եղել, սակայն վերջերս նա տնային կալանքով խափանման միջոց ընտրվեց։ Որքանով որ տեղեկացված եմ, այս ժամանակահատվածում մեկ անգամ եղել է նման խնդրանք, չբացահայտեմ մանրամասները, քննիչի կողմից թույլ չի տրվել։ Հոգևորականի։ Այո։ Իսկ խցում գտնվում։ Միայնակ է գտնվում խցում, ի դեպ այն տեղեկությունը, որը հրապարակեցիք, ՊԵԿ նախկին նախագահ Վարդան Հարությունյանի հետ մեկ խցում լինելու վերաբերյալ, կարող եմ ասել, նաև հետագայում հրապարակումը եղել էր, որի իրականության համապատասխանելը կարող եմ հաստատել։ Կրկին Սամվել Կարապետյանը մինչև նույնիսկ տնային կալանքի կիրառումը Վարդան Հարությունյանի նկատմամբ խցում միայնակ է եղել։ Եվ դա եղել է վարչակազմի որոշումը։ Արմենիա։